աղջիկը դառնալու եմ տեխոր կինը։ Սերը հորքուրի մարդու հորողքորտ տղա չի հարցնում։ Բայց ո՞նց եղավ, որ դու բադի հետ կապնվեցիր։ Հասկանատես բանը։ Այսօր գիտեք ով է գալիս։ Լեդի Գագայի երաժշտական պրոդյուսերը։ Երևանի սիրուն աղջիկ։ Այդ դուք շուստրի քանի քուրեք։ Դայի, excuse me։ Ռադդ քաշի սայլուկ։ Ո՞վ է քարտը։ Անչի մալ դանձերես։ Full House, չորեքշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։